Վերջերս հանգամանքների բերումով շփվեցի մի տիկնոջ հետ, ով չասեմ, որ աղանդի ներկայացուցիչն էր, բայց ապշեցուցիչ մի փաստ բացահայտեց ինձ համար, որ վատ երազում անգամ երևակայել չէի կարող, համազգային խնդրանքի առիթով հիշեցի։ Բանից պարզվեց սույն աղանդի ներկայացուցիչներին պարտադրում են, ուսուցանում են այդպես ամեն օր աղոթել, իրենց բառերով եմ ասում, հրեա ազգի համար։ Ամեն օր։ Դուք պատկերացնում եք, ինչ է նշանակում խնդրանք առաքել առ երկինք։ Այսինքն, ում ձայնը ինչպես և ինչ քանակությամբ, ինչ հաճախականությամբ է հնչում, ում օգտին։ Միթե արդար չէ իրականությունը։ Իհարկե։ Այդ նույն մարդիկ, համոզված եմ, երբեք չեն մասնակցում համազգային խնդրանքին։ Նրանք խնդրում են, ինչպես ասացինք, ամեն օր և հրեաների համար։ Դուք պատկերացրեք առհասարակ երկրագնդի մասշտաբով ինչ քանակի, ինչպիսի ուղերձ է ուղղվում երկինք, տիեզերք, ինչ խնդրանքներով։